Ողջույն իմ շատ սիրելի եւ հավատարիմ հետևորդներին, ինչպես եք սիրելիներս։ Հուսով եմ լավ եք եւ ձեզ հետ ամեն ինչ կարգին է։ Մենք նույնպես լավ ենք, առավոտ շուտ է, գնում եմ եղունգներս սարքելու, առավոտյան ժամ եմ պատրաստվել, առավոտյան ժամ եմ վերցրել, որ շուտ գնամ, արագ պատրաստի, գեղեցկացնի եղունգներս մեր Վարդուհին, ու նորից հետ վերադառնամ տուն։ Մինչև ես վերադառնամ, արդեն ընտանիքը եւ Արտուշը արթուն կլինեն։ Քնից արթնանում ենք ու այսպիսի գեղեցիկ սիրուն ձյուն, սպիտակ է շուրջ բոլորը։ Ձյուն է եկել, համեմատած օդը այսօր տաք է։ Գնամ, հետ գամ, լիքը անելիքներ ունեմ անելու այսօր։ Օրը կիրակի է, երեխաները տանն են, բոլորը տանն են։ Ես էլ արագ-արագ շտապում եմ։ Ձյունը չեմ սիրում, այս որ գալիս է մի շատ քիչ ու շլոփա է, այդ շլոփան չեմ սիրում։ Սիրում եմ, որ լիքն ա գալի։ Ձյունը մետր նստում ա, էլի տենց ավելի շատ։ Արդեն հասա այս նորակառույց շենքերի մոտ։ Իսկ ես մյուս կողմում մեր դպրոցն է երեխաների։ Իսկ ես էլ գնում եմ 11-րդ շենք։ Տանն եմ անում, սիրելիներս, եղունգներս, գնում եմ տանն ենք սարքում, սալոն գնում էի մի ժամանակ, հիմա չեմ գնում, համ էլ ստեղ ինձ ավելի շատ մոտիկ ա, ծանոթ ա արդեն, ծանոթ բարեկամ հարաբերություններ ա, դպրոցը, այդպես ինձ մոտիկ տեղ եմ գնում։ Այս շենքն եմ գնում։ Երկու բառ ձեր հետ խոսացի ու արդեն հասա շենք։ Եթե մոտիկ է ու լավ սարքում ա, ինչի գնամ ուրիշ տեղ։ Չնայած սալոններում էլ են լավ սարքում, գնացել եմ բազմաթիվ անգամ, բայց դե հիմա այդպես ա ստացվում, որտեղ մոտիկ, հարմար, հեշտ է, այնտեղ է գնում ենք։ Ձեզ լավ օր եմ մաղթում, բոլորիդ օրը թող հաջողակ, հաջող օր լինի։ Ձեր գործերին հաջողություն լինի։ Ես արդեն հասա։ Հիմա պետք է մտնեմ տուն։ Ձեզ ասում եմ առայժմ, նորից կմիանամ, երբ որ եղունգներս արդեն պատրաստ լինի։ Հիմա այսպես ցույց տամ, այս ձևն է արած, հետո հաջորդը ցույց կտամ, թե ինչ ենք արդեն ստացել։ Սիրելիներս, դուրս եմ եկել արդեն, այսպիսի գեղեցիկ գույն եմ ընտրել, նուրբ։ Գնում եմ տուն։ Ոյ, շատ լավ է, սիրուն է, տեսեք ինչքան սիրուն է, նուրբ գույն։ Պատրաստեցինք, գնացինք տներով։ Սիրելի հետևորդներ, տուն եմ վերադարձել արդեն, ուզեցի մի հատ էլ այսպես ցույց տամ եղունգներս։ Եղունգներս սարքում եմ Վարդուհու մոտ, Վարդուհին է սարքում, եթե այսպես մոտիկից ցույց տամ, ավելի երևա։ Տեսեք, շատ սիրուն է, համ գույնն է սիրուն, համ իր արած աշխատանքը։ Այդպես ուզեցի, այսպես էլ մի հատ ցույց տամ ձեզ, տեսնեք։ Եթե ովքեր որ ապրում են Աբովյանում ու ուզում են որ եւ որակով լավ եղունգներ, հա, գնան սարքեն, լավ մատնահարդարի մոտ ավելի շուտ գնան, ասեք, ես կարող եմ Վարդու տվյալները ձեզ փոխանցել։ Դա էլ այդպես։ Սիրելի հետևորդներ ջան, ինչպես նկատում եք, մենք տանը չենք, գնացել ենք հայրական տուն։ Դե ինչ նկարներ են եւ վիդեոներ ցույց եմ տալիս, դրանց մասին խոսելը ավելորդ է, կարծում եմ բոլորդ էլ սիրում եք, օգտվում եք, այդպես։ Հայրական տանը մենք մեզ շատ լավ ենք զգում։ Սիրելի հետևորդներ, գյուղ ենք եկել, եկել ենք թալաշ ուտելու։ Ինչպես ասում են, մի քանի բառ-բառով, հա, դլիմ են ասում, հետո չգիտեմ, ուրիշ էլ տենց ինչեր են ասում, հիմա ցույց տամ, երեխեքը չեն դիմանում ու դուրս են եկել, սահնակ են քշում։ Գնանք մոտիկից ցույց տամ։ Հիմա մի րոպե տենամ, ով ինչ ա անում։ Գնացին։ Բարև ձեզ, ես հորքուրս եմ քաշել բլոգեր։ Անգել, լավ ա։ Ջան։ Եկաք։ Անգել, բայց կարա Արամը քեզ, Արմենը քեզ քշի։ Գնացին։ Ոնց որ չտեսել են, ձյուն չեն տեսել։ Ուրախանում են։ Գիշերվա հազարն է։ Արտուշ, առ գլխարկը դիր, վերցրու գլխարկը դիր։ Արա դե նկարի։ Նկարում եմ, ինչ անում, հետ վազեմ։ Գնացինք, վազեցինք, Արա մի կախվել։ վազեցինք։ Նայ, դες ինչ եմ նկարի։ Նկարում եմ, չէ, ֆրացնես գցես, Արմեն։ Մեքենայից զգուշ։ Դե հելի։ Այ նստենք։ Անգել Հելենայ։ Անգել, նայ դե, մի հատ նկարեմ։ Շատ լավ է։ Всё։ Ձեռնոցները ո՞նց հարմար չի, պետք է պալտոյի մեջով դնեիր, այս թելը անցկացներ, որ լավ լինի։ Եկեք քշեք։ Հորքուր մի հատ օգնի Արտուշիկը բան անի, ձեռնոցը հատ։ Սպասի Արտուշես, ինչ է։ Մենակ բութն է դրվում, Արտուշ։ Սառեցիր անի, տատուն գնա։ Ֆուրայս անտերը։ Ուй, Արտուշ, սպասի։ Արտուշ, հələ նայ։ Ստեղ նայ։ Սպասի, երեխեք, նկարե։ Արտուշ, նայ, Արտուշ, նայ։ Վայ, բա ձեզի տեսել եմ, չեմ լավ, որ ձեռքս բացվեր։ Արի ախորժակ երեխաների։ Չեմ նկարում։ Սիրելիներս, հացը կերենք, վերջացրեցինք, հիմա էլ հիշել ենք լավ ու բարի հին օրերը ու այնպես ընտանիքով, անդամներով, բոլորով նստած լոտո ենք խաղում։ Ողջույն իմ շատ սիրելի և հավատարիմ հետևորդներին, հուսով եմ լավ եք սիրելիներս, առավոտ շուտ է, այսպես պատուհանի մոտ սուրճս պատրաստել եմ ու ուզում եմ վայելեմ, բոլորիդ լավ օր եմ մաղթում, լավ և հաճելի օր եմ մաղթում, չնայած որ եղանակը շատ մռայլ է, ձյուն է և մառախուղ։ Ձյուն, դու ինձ երգիր քո երգը, որ վերադառնա անցյալը։ Ով է հիշում այդ երգը։ Գեղեցիկ տեսարանով հիանալուց հետո հիմա պատրաստվում եմ գնալ պարապմունքի, ցույց եմ տալիս, թե որտեղ եմ գնում։ Շնչառական կենտրոնը գտնվում է երկրորդ դպրոցի հարևանությամբ։ Սիրելի հետևորդներ ջան, դրսից եմ վերադառնում, մի քանի գնումներ եմ կատարել, ուզեցի միասին նայենք սովորական առօրյա գնումները, այստեղ վերցրել եմ կաղամբ, պետք է տուշիկ պատրաստեմ, թեյ գույն, թեյ վարունգ, այստեղ սոխ, կիտրոն, ձեռքերի մասում դնենք, որպեսզի ինձ չխանգարի։ Վերցրել եմ աղացած համով հոտով ընտիր սուրճ, որը ես չեմ խմում, պանիր, խիար, այսպես անեմ, երևի ավելի լավ կլինի, լույսը վառվում է, անձեռոցիկ, թթվասեր, կանաչ ոլոռ, այստեղ սուրճեր, օճառ, ձու, Այս չեմ որ փակել ասած դե։ Վիճե եմ։ Քիչ-քիչ մոտիկ անում եմ սիրելիներս, այստեղ եւս մեկ հատ նորից անձեռոցիկ, եւս մեկ հատ կանաչ ոլոռ, տոմատի մածուկ, հավի ձողիկներ, Արտուշը շատ է սիրում հավի ձողիկները, բուսայուղ, ինչ ունենք այստեղ հավի թևիկներ, նրբերշիկ և ֆիլե։ Խառնում էլ է։ Վերջ, այսօրվա գնումները այսքանն էին։ Հացն է մոռացա ցույց տամ, թե ցույց եմ տվել, անպայման հաց։ Այստեղ սառնարանից խոզի միս եմ դուրս բերել, հիմա կարտոֆիլի հետ տապակելու եմ, երեկոյան ճաշ եմ պատրաստում։ Միսը պատրաստելուց հետո անցել եմ աղցանին, կաղամբով աղցան եմ պատրաստել։ Ինչպես ասում են, գեղեցկությունը զոհեր է պահանջում, այնպես էլ մաքրությունը, սիրելիներս, Wildberries-ից պատվիրած գոլորշու սարքով այսպես ցույց եմ տալիս, թե խոհանոցի կահույքը ինչպես է մաքրել, փայլում է, այնպես չէր, որ շատ կեղտոտ էր, ամեն դեպքում իր գործը լավ կատարել է, ես գոհ եմ այդ սարքից, եթե մարդիկ կան, որ իրենց հետաքրքրում է, ասեմ իմ կարծիքը, ես շատ գոհ եմ ու սպասվածից արդարացրել է։